Սրանից զատ։ Վաղը մինչև ժամը 3-ը Փաշօղլուն, ուշադիր լսեք, Խերժոյին, Ռաուֆին, Քոռին, դեպուտանկեքով, կուսակցական կոչված գանդոններով, համակարգ կոչված գանդոններով, դատախազություն, ԱԱՑ, քննչական, հակակոռուպցիոն եւ այլն, մուսռներ եւ այլն։ Թիմ եք ձևավորում։ Բոլոր լրատվական, թե միջազգային, թե ներպետական կոչված պոռնուհիներին կանչում եք ձեր հեռուստահաղորդաշարերով, բոլորին համատեղ։ Ես գալիս եմ հրապարակային ներկայացնում եմ, սկզբից դուք, եթե կարողանաք հիմնավորեք, որ ես որևիցե հարցում ներկայացրած սխալ եմ, կամ իմ ասածները իրավական հիմքեր չունեն, հրապարակավ դուք եք ինձ պատժում։ Թե չէ, ես եմ սաղիդ պատժում։ Ազգի նվիրյալների հետ։ Վաղը մինչև 15:00։ 3 էլ ձեր վիդեո։ 15:00-ն սպասում եմ։ Եթե չեկաք, եթե կազմակերպեցիք, ուրեմն դուք ոչ թե ուրեմն այդ արդեն իսկ հիմնավորված է։ Դուք թուրքի քունված, բազմակի օգտագործված գանդոնների գանդոններն եք։ Ու հանկարծակի որևիցե մեկը մի հատ ասպարեզ դուրս եկավ ու սկսեց կապիկություն անել։ Ինքը ուրեմն տռասի գանդոն ա։ В общем, ինչ կա մտներովդ, ինչ կա, չկա, սաղ սենց, ուրեմն դուք եք։ Ու ձեզ բոլորին մահապատիժ է սպասում։ Ձեր կատարած այս 35 տարվա ընթացքում պետական դավաճանությունների ու սրանք բոլորը իրանց արժանի պատիժը ստանալու են։ Դուք մասնակից եղեք, ձեր սրբություններին տեր կանգնեք, ձեր սրբություններին, ձեր գործողությունները կապիկություններով չէ։ Հարգանքները, շնորհակալությունը, այ խերնապետ, ոչ ձեր շնորհակալությունը, ոչ բան, եթե արանքում գործողություն չկա։ Էդի փուչի կա։ Աջակից եղեք։ Ովքեր իրենց մարդ են համարում, ովքեր իրենք գենի կրողն են, ազգային մեր արմենական գենի կրողն են, աջակից եղեք։ Սատար կան, գործնական քայլերի որ գնա, որ այս պոռնոներին բոլորին հրապարակավ սատկացնեն։ Չեք ուզում արա գայդի մի հատ ղեկավար ունենա, որ մտնի քացով տա, ֆուցն կլնի, Ախմեդ կլնի, ինչ կլրի, գանդոն կլնի։ Մեր հարցերը դե մենք Արմենիա ենք, արա։ Մենք Հայաստան չենք, ողջարներ։ Արմենիա եւ այդ բոլոր կոչված պետությունները, բոլորը մեր թրիտակով պետք է անցնեն, որ մենք ճանաչենք պետություն։ Եթե համապատասխանեն մարդկային հատկանիշներով ամրագրված ղեկավարներով գան մեզ մոտ։ Տենց պետք է։ Ժամանակին տենց ա եղել։ Հիմա էլ պետք է այդ ամենը վերականգնվի։ Վերականգնելու եմ։ Աջակից եղեք, եթե մարդ եք։